Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի նախաձեռնությամբ այսօր քաղաքապետ Արանային հրավիրվել ծնունդով Շիրակցի 13 պատգամավորներ, որոնցից ներկա են ընդամենը 3-ը, այդ թվում Մարտուն Գրիգորյանը։ Սամվել Ֆարմանյանը նաև նկատեց, որ Մարտուն Գրիգորյանը այն պատգամավորն է, ով մշտապես Գյումրու խնդիրները պահում է օրենսդիրի տեսադաշտում։ Մարտուն Գրիգորյանը այստեղ ներկա է, շատ ակտիվ դիրքի խնդիրները միշտ բարձրացնում է, որտեղ կարող եմ ես մասնակցում նրան այդ հարցին։ Եվ բյուջեի քննարկումների ժամանակ ֆնդել, ակնկալել և խնդրել կառավարությանը, որ գտնվի այդ լուծումը քաղաքապետարանի այդ միջոցները թողնելու համար դրացիր։ Բայց մենք իսկում է խնդիրն ու մտածելու շատ ավելի գլոբալ կոնտեքստում։ Ով ինքիսում եմ, պարոն Ֆարմանյան, ձեր դիրքորոշումը նույն կարծիքին եմ Գյումրու հետ կաված։ Ես այսօրվա օրակարգի հետ կաված շատ բան չունեմ ասելու, քանի որ պետք է ուսումնասիրվի, ավելի մոտիկից ծանոթանալ խնդիրներին և այսպես տեղից հնդացս ես հարցերի վերաբերյալ չեմ կարող խոսել, բայց մի բան կարող եմ ասել, որ իրականում ես ինքս որպես գյումրեցի, մշտապես Գյումրիում գտնվող որպես գյումրեցի և պատգամավոր, մի բան կարող եմ ասել, որ գյումրեցիների համբերության բաժակը լցված է և ես բազմիցս այս մասին խոսել եմ, բարձրաձայնել եմ և պատրաստ եմ այն խնդիրները, որոնք որ վերաբերվում են Գյումրի քաղաքին, գյումրեցիներին, ես գյումրեցիների կողքին եմ և այն խնդիրները, որ վերաբերվում է մեր Գյումրի քաղաքին, ես պատրաստ եմ, այսպես ասեմ, ամեն ինչի գնով պայքարել, որպեսզի կարողանանք այդ խնդիրներին լուծում բերել։ Մեր քաղաքի իրոք հոգսաշատ քաղաք է, բազմաթիվ խնդիրներ կան Գյումրի քաղաքում և ես գտնում եմ, որ մենք այստեղ մեծ անելիք ունենք, բոլորս համախմբված պետք է կազմակերպենք, աշխատենք և վերջնականապես պետք է կարողանանք կառավարության իշխանության ուշադրությունը կենտրոնացնել Գյումրի քաղաքի վրա և այն խնդիրները, որոնք որ Գյումրիում կան, բոլորս միասին կազմակերպված այդ հարցերի լուծումները տալ։ Հանդիպում քննարկման շրջանակներում բարձրաձայնվեցին Գյումրուն վերաբերող բազմաթիվ խնդիրներ, որոնք մինչ օրս անլուծելի են։ Քաղաքապետի ակնկալիքը պատգամավորներից այն է, որ վերջիններս ներկայացնեն օրենսդրական այնպիսի նախաձեռնություն, որը կնպաստի Գյումրու բյուջեի ավելացմանը։ Մարտուն Գրիգորյանը քաղաքապետից հետաքրքրվեց, արդյոք նման նախաձեռնությունից հետո Գյումրու արտոնյալ կարգավիճակը չի առաջացնի մյուս քաղաքների արդարացի բողոքը։ Ինչ վերաբերվում է եկամտա հարգը թողնելուն Գյումրի քաղաքին, պարոն քաղաքապետ, չեք գտնում, որ այստեղ երևի ոչ մեկը չեք հասկանում, որ ես ինչքան ցանկություն ունեմ մեր քաղաքի համար լավ բաներ անելու, բայց չեք գտնում, որ նաև կարող է այս խնդիր դառնա մյուս մարզերի, մյուս քաղաքների հետ կապված, որ այս օրինակով նաև մյուս քաղաքները, մարզերը պահանջեն, որպեսզի եկամտա հարգը թողնեն իրենց քաղաքի այդ զարգացման ծրագրերի վրա օգտագործելու։ Ուստի այս առումով ես գտնում եմ, որ պարոն Ֆարմանյան, իրականում մենք պետք է պատգամավորներով հավաքվենք, համախմբվենք և այն խնդիրները, ինչ որ ներկայացված է, մանրամասը ուսումնասիրենք, որպեսզի հետո ավելի լուրջ խնդիրների առաջ չկանգնենք։ Մի խոսքով ես պատրաստ եմ համագործակցելու թե քաղաքապետարանի հետ, թե մարզպետարանի հետ, թե կառավարության հետ, թե ազգային ժողովում ներկայացնել քաղաքի հետ կապված խնդիրները։ Եթե պետությունը գտնում է, որ Հայաստանում կա 3 քաղաք կամ 4 քաղաք խոշոր, որ պետք է, որ եկամտա հարգը տան, թող Վանաձորին էլ տան, Վանաձորը նույնպես զարգանալու տեղ ունի։ Հանդիպման ընթացքում քննարկվեց նաև Գյումրու ամենացավոտ խնդիրը՝ բնակարանաշինության հարցը։ Պատգամավոր Սամվել Ֆարմանյանը իր դիրքորոշումը հայտնեց տնակների թվի հետ կապված, իսկ Մարտուն Գրիգորյանը հետաքրքրվեց, թե ինչու ԲԳՎ-ի նոր ծրագրի մեկնարկից առաջ քննարկումների ժամանակ ներկա չեն եղել նաև քաղաքից և մարզից ընտրված պատգամավորները։ Բնակարանաշինությունը փոխարինել ԲԳՎ-ի ծրագրով, ուզենա իմանալ քաղաքապետարանի կարծիքը հաշվի առնել է թե չէ ԲԳՎ-ի հետ կապված։ Եվ հետո դուք ոնց եք վերաբերվում ԲԳՎ ծրագրին, ես բազմիցս իմ բացասական դիրքորոշումն եմ հայտնել ԲԳՎ ծրագրին, քանի որ նաև մեկնաբանել եմ, որ ԲԳՎ ծրագիրը ինչ-որ չափով է նաև նպաստում է արտակախտին։ Կուզենայի որպես քաղաքապետի նաև ձեր կարծիքը իմանալ։ Արցախույս հասկացրեցին գրաֆանքսելով շատ խափանցի, ես ստացվեց եդեբյան 423 ժամանակ, 444, ուրեմն 420-ից կան է ուկի մարձում համազան եվ այդ։ 320-ից համազան եվ այդ։ Հա, որոնք իմա ունեն մեր մոտ
biraz limonlar ağır ve böyle bir ağır yere kalksan havadan yere o göbesine ağır ve limonlar ile verim olur. Cevap var ama orada sen beraber ile mesela ben de bu kağıt hiç kavramı anlayıp kağıt kapı da boş bulmak için kavramı anlayıp. Kınar bunu iyice ama da kağıt kapı anlayıp bir soru çıkıyor. Aynen biz de azı fazla daran veriyor. Devletin ağırlığı var ya da soruyoruz. Prof. Hedef yeteği kınar bunu iyice ama da mağazı kınar bazı kağıt kapı anlayıp. Yes, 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 yes,